1915 թվի ցեղասպանությունից հետո մերձավորան ռևելյան երկրների մեջ քաղտական դարձած մեր մեծ հայրերի, մեծ մայրերի սերունդը, որոնցից շատերը որբեր էին նաև գործրած ծնող, ամեն ինչ, հարազատ և այլն, առաջին ցերկ մեկնողները զարմանալիորեն դանիացի ժողովրդի ներգայացուցիչները հանդիսացան։ Մեր ժողովուրդը երախտակի դորեն այս երկու անձերին տվել է ամենաթանկ անունները, Մարիա Յակոբսոնին կոչել է մամա, որտեղ հոգադար է եղել բազմահազար որբուկների, աչակցել հայաստանյաց առաքելական եկեղեցու առաքելության և նաև զորավի կանգնել և աչակցել նաև հայ ժողովրդի ինքնության գործունեության գործառույթներին, որ մեր 20-ամյա առաքելության ֆինանսական ամբողջ աջակցությունը գալիս է դանիացի ժողովրդի կողմից, իրենց եկեղեցիների հավատացյալների կողմից լումա-լումա։ Վարաբացույցներից մեկը և ամենակարևոր գործոններից մեկը գիրակնորյա դպրոցների հիմնադրությունն էր։ Բայց Աստվածաշունչը դա չէ, Աստվածաշունչը պիտի փածվի, Աստվածաշունչը կյանքի պիտի կոչվի, գործողություն դառնա, աչքերդ պիտի նաև տեսնեն Աստծո ներկայությունը այնտեղ, լսես թե Աստված ինչ է ասում քեզ, դա է Աստվածաշունչը։ Հանրային ռադիոյի եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն հաղորդումն է, բարև ձեզ, ես Նոեմին եմ։ Սիրելի ունկնդիրներ և ակնդիրներ, այսօր խոսելու ենք բարեգործության մասին։ Խոսելու ենք ոչ միայն հայկական բարեգործության մասին, այլ նաև Աստվածաշնչի այդ կարևոր պատվերներից մեկը կատարելու համար միավորված երկու ժողովուրդների համագործակցության մասին։ Այսօր տաղավար եմ հրավիրել դանիական հայկական բարեգործական առաքելության գործադիր տնօրեն պարոն Արշավիր Գաբուջյանին։ Բարև ձեզ, պարոն Գաբուջյան։ Բարի լույս, օրը բարի լինի։ Դանիական հայկական բարեգործական առաքելությունը այս տարի հոբելյանական իր տարեդարձն է նշում, բայց պիտի խնդրեմ, որ դուք պատմեք, թե երբ հիմնադրվեց, ինչ նպատակի շուրջ հիմնադրվեց, ինչ է անում այսօր։ Արդարորեն նշեցիք, շնորհակալ եմ հիշեցման համար, այո, շատ մեծաշուկ կերպով նշվեց, մեծաշուկ ասում եմ հատկապես դրա համար, որ միջոցառումը 20-ամյա միջոցառում ուներ ամենայն հայոց վեհապար հայրապետի Քարեկին II կաթողիկոսի բարձր հովանավորությունը և նաև Դանիայի թագավորության թեսպան Դիգին Սորենսենի նախակահությունը և միջոցառումը բնականորեն ինչպես ամեն միջոցառում իր ուրույն դեղ ունեցավ մեր կյանքում, որովհետև ինձ համար, եթե միջոցառումը սովորական առօրյա մի հանդես է, այդպես մեր հիշողության մեջ կարող է ընդհանրապես ոչ մի հետքել չթողի, բայց ինձ համար նման միջոցառումներ վերհուշ են անցյալի պատմության, բայց առավել ևս քալիքի թիմաց կանգնած մարդահրավերների, նոր մարդահրավերների դիմակրավումներն են անցյալի փորձից ելնելով։ Այսինքն նկատի ունեք, որ այդ միջոցառման ժամանակ հաշվետվության համար հավաքվում, ամփոփվում են անելիքները և ուղենշվում այն ծրագրերը, որոնց պիտի միտված լինեն։ Այո, բայց առավելապար իբրև կորձաթիր դնորեն, իբրև պատասխանատու, անցամբ նաև ինձ համար և հոգապարծությունների խորհրդի համար սա այն հանգրվանն է, որտեղ պիտի մտածես հատկապես քալիքի մասին։ Այո, անցյալը լավ է, անցյալը պատմություն է, բայց բավարար չէ միայն խորանալ անցյալի մեջ, այնպես ինչպես ծաղիկը, որ իր արմատները գցում է հողի մեջ, բավարար չէ մեծանալու, զարգանալու համար, ինչպես նաև ծառը, այլ լույսին պետք է նայի ամեն էակ, որպեսի կարողանա այս երկու խորությունների մեջ մեծանա, թե խորք և թե նաև լույսի հայեցողությամբ, այս երկու համատրությամբ է, որ ամեն էակ կարող է գեղեցկանալ։ Դե գնանք ուրեմն խորքեր, հասկանանք, թե ինչու հիմնադրվեց կազմակերպությունը, երբ հետո գնանք գտնելու այն լույսը, որին միտված է։ Շատ լավ, դրա համար ես շատ կարճ մի պատմական էքսկուրսիա ուզում եմ անել։ 1915 թվի ցեղասպանությունից հետո մերձավորան ռևելյան երկրների մեջ
խախտական դարձած մեր մեծ հայրերի, մեծ մայրերի սերունդը, որոնցից շատերը որբեր էին նաև գործրած ծնող ամեն ինչ հարազատ եւ այլն եւ այլն, առաջին ցերկ մեկնողները զարմանալիորեն դանիացի ժողովրդի ներգայացուցիչները հանդիսացան, հատկապես առաջին հերթին Լիբանանի եւ Սուրիայի տարածքում։ Եվ այդ անունները անմեր անուններ են, չմահացող, չմեռնող անուններ են՝ Մարիա Յակոբսոն եւ Քարեն Եպե։ Առաջինը Լիբանանում, երկրորդը Սիրիայում։ Եվ մեր ժողովուրդը երախտակի տորեն այս երկու անձերին տվել է ամենաթանկ անունները։ Մարիա Յակոբսոնին կոչել են մամա, որտեղ հոգադար է եղել բազմահազար որբուկների։ Նույնը նաև Քարեն Եպեին, որ Սիրիայում էր, Հալեբում հատկապես, հայ ժողովրդի մայրիկը, the mother of the Armenians, եւ նաեւ այսօր Հալեբում երկար տարիներ մշակութային ամենակարևոր օջախներից մեկ, ամենաբարձրակույն եւ նշանավոր դպրոցներից մեկը իր անունով է գոչում է Քարեն Եպե Ջեմարան։ Սա երախտագիտական հարց է եւ ինչ խոսք սա առաջի հերթին մերցավոր արևելքում, բայց 1922 թվին հիմնադրվեց դանիացիների կողմից Թարցիալ Հունաստանում մի կազմակերպություն, որ կոչվեց Հայ-Դանիական Ցեռնարգադիրական կազմակերպություն։ Ինչ էր նպատակը։ Եթե մերցավոր արևելքում որբերի հոգադարության եւ խնամադարության էր միտված առաքելությունը, Հունաստանում Թարցիալ քաղաքական երիտասարդ սերունդին կորձով, աշխատանքով եւ արհեստներով իրենց աբական աբոհովելու հնարքներ էին տալիս, աշխատանքներ, այո, ոդի կանգնել։ Սա շատ կարեւոր է, գիտեք, մենք շատ հաճախ հոգեվորի մասին երբեմն այնքան ենք մտածում, մոռանում ենք երբեմն կենցաղական եւ նյութական որոշ արժեքներ, որոնք իսկապես գրավական են ընդանիք բահելու, ֆինանսը, դնդեսությունը։ Եվ շատ քեղեցիկ ծրագիր է, որ դանիացի ժողովուրդը միսիոնարներ ցերկ մեկնեցին մեր ժողովրդին ոդի կանգնելու դնդեսաբես եւ նյութաբես։ Ինչպես ասում են, ավելի լավ է սովորեցնես ձուկ որսալ, քան ամենուր մեկ ձուկ տաս։ Այո, այո, հենց այդ դրամապանությամբ է։ Եվ Նոեմի ջան, շատ լավ ներածականումդ, մի քեղեցիկ մտածում ունեցար երկու ժողովուրդների փոխհարաբերության հարցը։ Ես ուզում եմ նաև այսօրվա մեր զրույցը կենտրոնացնել մեր 20-ամյա միջոցառման նախակահող Դիգին Թեսպանի մի շատ կարևոր մտածումը, որ կարծեք լրացումն է եւ շարունակությունը քո ասածին։ Երկկողմ հարաբերությունները ստեղծվում են մարդկանց շփման, բաթմության, ընդհանուր բաթմության եւ արժեքների միջոցով։ Երեք բան կա. մարդիկ, ընդհանուր բաթմություն եւ նաեւ արժեքներ։ Շատ կարեւոր հարց է, որ մեր ժողովրդի, մեր երկու ժողովուրդների հարաբերությունը, եթե ոչ այսօր քաղաքական կամ դնդեսական հարաբերությունների վրա, բայց հնուց ի վեր գալիս է եւ հիմնվում է այս երեք հիմնական արժեքների վրա, որոնց կենտրոնական հիմքը մարդն է։ Եվ դանիացի ժողովրդի հանդեպ իրոք երախտագիտությամբ պետք է լծվել, երբ մեր ժողովրդի կյանքի մեջ մարդկանց փրկեցին, մարդը փրկեցին։ Եվ կարող եմ ասել, այսօր Լիբանանի եւ Հալեբ քաղաքի այդ բազմահազար որբուկները մեծացան, նրանց խնամադարությամբ ընտանիքներ կազմեցին եւ իրենց քույտյունը շարունակեցին։ Եվ երբ որբ ժամանակ իրենք տեսան, թե ինչպիսի մարդասիրական մոտեցումով են իրենց մեծացնում, նույն կերպ մարդկային այդ արժեքների հիման վրա իրենց տեսիլը, առաքելությունը պատկերացրեցին։ Այո, այո, այդպես է, եւ նաեւ հոգեբանական երկու ուղղվածություն կա, երբեմն իրենց մանկությունը գործրած մարդիկ երբ մեծանում եւ ինչ որ մի իրավունքների դեր են դառնում, հարստանում են, չգիտեմ ինչ, կամ իշխանության են գալիս, սանդումված բանը, երբեմն
վրեժ խնդիր են դառնում ուրիշների նկատմամբ, սա հոգեբանական բան է։ Պատմության մեջ ունենք նման բռնակալներ։ Շատ կա, անուններ տալու ժամանակը չէ եւ չենք էլ ուզում սպաղվել, հակառակն էլ կա։ Կիդագից մարդիկ երբեմն ոչ հոգեբանական այդ իրավիճակի վրա հիմնվելով, կիդակցաբար անդրադառնալով իրենց անցյալի պատմության, շատ ավելի հոգադար, խնամադար են դառնում իրենց շրջապատի նկատմամբ։ Բարեբախտաբար հայ համայնքը այդ երկրորդ ճանապարհով է գնացել։ Այո։ Հետևաբար շատ կարևոր խոսքեր, այո, մեր երկու ժողովուրդների միավորման կամ շփման արժեքները դիգին թեսպանի մատնանշած եւ նաեւ քո ներածական խոսքի մեջ։ Այնուհետև 22-ից 75 տարի անց այս կազմակերպությունը վերանվանվեց դանյական հայկական առաքելություն։ Դարձյալ հայկականը միշտ պահպանվեց։ Եվ օդարներ էին, հայեր չկային, ինչպես նաև առ այսօր։ Եվ անկախացումից հետո այս կազմակերպությունը իր ներկայացուցիչներին, իբրև օժանդակության գործ, և միտված էր նաև Հայաստանում գործունեություն ծավալելու, կանդրադառնում նաև նպատակը, հանկարծ չվախենանք, որ օտարները եկել են, ինչ գործ ունեն եւ այլն եւ այլն, 2004 թվին հիմնադրվեց դանյական հայկական բարեգործական առաքելությունը, եւ հիմնական երկու կարևոր նպատակ ունենալով. առաջին՝ աչակցել Հայաստանյաց առաքելական եկեղեցու առաքելության, եւ նաեւ զորավիկ կանգնել և աչակցել նաև հայ ժողովրդի ինքնության գործունեության գործառույթներին։ Շատ կարևոր բաներ են սրանք, և ավելի կարևոր, քան ֆինանսական աչակցություն։ Իմիջայելոց ասեմ, որ մեր 20-ամյա առաքելության ֆինանսական ամբողջ աչակցությունը գալիս է դանյացի ժողովրդի կողմից, իրենց եկեղեցիների հավատացյալների կողմից, լումա-լումա, ոչ թե միլիոններ են ուղարկում կամ միլիոնատեր կամ չգիտեմ մեծահարուստներ դանյացի փող են ուղարկում, այլ հավատացյալներ, որոնք ծանոթ են մեր գործունեության, լումա-լումա հավաքելով կարողանում են մեր բյուջեն կազմել։ Պարոն Գաբուջյան, ստացվում է, որ 20-րդ դարասկզբին դանյացներն օգնում էին մարդասիրական մակարդակում, բայց արդեն 21-րդ դարասկզբին, 2004 թվականին, ոնց որ նշեցիք, այլ որակի բարձրացավ այդ համագործակցությունը, և հոգևոր հիմքի վրա, արդեն հոգևոր արժեքները կարևորելով սկսվեց այդ աշխատանքը։ Չգործրեց մարդասիրությունը, մարդասիրությունը մնաց հիմք, այո, բայց մի աստիճան եւ ավելի, որովհետեւ մենք որբերի սերունդ լինելով անդերձ այսօր ժողովուրդ ենք, ազգ ենք, բարեբախտաբար չունենք որբեր, բայց մեզ բակասում էր բնականորեն, ինչպես անկախացումից հետո հոգևոր դաշտը դատարկեր, վակյում գոյություն ուներ, եւ իրենք լավ անդրադառնալով փորձեցին հայ եկեղեցու այս առաքելության աչակցել։ Եվ դրա վառապացույցներից մեկը եւ ամենակարևոր գործոններից մեկը գիրակնորյա դպրոցների հիմնադրությունն էր։ Գիրակնորյա դպրոցները 1915 թվականի ցեղասպանության դարձյալ արդյունք են, երբ զրկված pedagogանությունից, քո դպրոցներից, քո եկեղեցիներից, երբ բարդավոր ես հետևել տեղական իշխանությունների կամ կառավարությունների եւ պետությունների գրթական ծրագրերին, քեզ համար փաց են մնում հայ լեզու, հայ եկեղեցու պատմություն, աստվածաշունչ, կրոն, կրոնական դաստիարակություն և հայ ժողովրդի պատմություն։ Գիրակնորյա դպրոցների արգայությունը այս բացը լրացնելու համար ստեղծվեց առաջի հերթին մերձավոր արևելքում, անկախացումից հետո երջանկահիշատակված կեն առաջի կաթողիկոսի տնօրինությամբ Հայաստանի Հանրապետությունում, և առ այսօր շարունակվում է։ Ես բնականորեն Քարեքին Վեհապարի հետ, Քարեքին երկրորդ ամենայնայոց կաթողիկոսի հետ իր առաջնորդական շրջանին աչակցել եմ և մաս եմ կազմել Առատյան Հայրապետական թեմում ունենալով քրիստոնական դաստիարակության կենտրոնի դնորենի պաշտոնը, հենց այդ գիրակնորյա դպրոցների կազմակերպչական աշխատանքներ։ Եվ 2022 թվին
ինձ առաջարկ եղավ, որ ես ստանցնեմ այս գազմագերբության, դանյական հայկական առաքելության գազմագերբության գործադիր տնօրենի պաշտոնը, սրտից խոսող պաշտոներ, որովհետև հոգևոր ճաշտ նոր սերնդի հետ աշխատելու հնարավորություն, Եվ նաև ծանոթ լինելով մեր ձավոր արևելքի իրենց գործունեությանը։ Եվ իրենց նաև մտայնության, եվ իրենց հոգեպանական բոլոր ենթահողին սիրով ստանցնեցի և բարեբախտաբար արդեն գոյություն ունեցող որոշ կիրակնորյաների թիվը ես փորձեցի ավելացնել, հիմնական մեր գործունեության ճաշը այսօր Արագածոտնի մարզն է։ Պարոն Գաբուջյան, մինչև Արագածոտնի մարզի և ընդհանրապես կիրակնորյաներին անցնել, մի շատ կարևոր ամփոփում եմ ուզում անել։ Անկախությունից հետո շատ տարբեր կազմակերպություններ տեսնելով հոգևոր այդ վակումը Հայաստանում, եկան ու որոշեցին, որ աղանդավորական գործունեություն պիտի ծավալեն։ Ինձ ուրախացնում է այն հանգամանքը, որ դանյացիներն եկան, առաքելական եկեղեցու հետևորդ չլինելով, հա, դանյական եկեղեցու հետևորդ լինելով, իրենք ոչ թե իրենց, այսպես ասած, վարդապետությունը փորձեցին այստեղ կայացնել և մարդիկ որսալ իրենց կազմակերպության անդամ դարձնելու, այլ եղան հայ առաքելական եկեղեցու աջակիցը, օգնելով, որ առաքելական եկեղեցին իր պատմական առաքելության մեջ հաջողի և հենց դա տարածի։ Մի բան ասեմ, որ ամեն կազմակերպություն կամ ամեն եկեղեցի աղանդավոր չէ։ Այո։ Դանյական ազգային եկեղեցին վաղուց իսկապես քրիստոնյա ժողովրդի դվյալները ունեցող ժողովուրդ, իր ամբողջական աջակցությունն է ցուցաբերել, թե 20-րդ դարի սկզբում և թե նաև առայսօր պարզապես քրիստոնեավայել և քրիստոսասեր մոտեցումով ցույց տալու, թե ինչ է նշանակում քրիստոնեություն։ Այո, միավորելու և ոչ թե պարակտելու։ Այսօր մենք տեսնում ենք, որ շատ մեծ առաքելություն է սա, ինչու համար եմ ասում, երբ մենք մեր կիրակնորյա թբրոցները, հատկապես այդ բադանիների համար, որ ծրագրեր ենք մշակում 3 տարի հետո այս երեխեք չկան, ուր են գնում։ Բարեբախտաբար Արագածոտնում հիմնադրվեց եկեղեցուն աջակցող երիտասարդ միություն, որի հիմքը մեր գիրակնորյա թբրոցների ավարտած աշակերտներն էին։ 70% այդ երիտասարդների, շուրջ 200 երիտասարդ անցնող թվի թեկտեմբերի 23-ին Սամոսավանքում գայացավ հիմնադրությունը Մկրտիչ Սրբազանի օրհնությամբ և նախագահությամբ, 200-ից ավելի երիտասարդներ, որոնցից մեծ մասը մեր գիրակնորյա թբրոցների ավարդած սաներն էին։ Եվ դա արդեն նշանակում է, թե մեր առաքելությունը իր նպատակին հասել է, որ մենք պատրաստենք այնպիսի սերունդ, որոնք հասկանան Հայաստանից առաքելական եկեղեցու արժեքը, այդ նրա գոյության կարողանան սադարգ անկնել իրենց կյանքով։ Եվ ուրախ եմ ասելու, որ բարբերական և երկարաժամկետ այսպիսի ծրագրեր ունեն, որոնք այդ երիտասարդները գենթանի բահելու, իրենց ոգու մեջ ամուր բահելու միջոցառումներ են կազմակերպում, որոնցից մեկը անցյալ շաբաթ ես ներկայացնվեցի հոգևոր գիտելիքների Վիկտորինայի մի միջոցառում էր, և շատ հրաշալի էր։ Այդ շատ բնական ընթացք է, որտև նույն Արարատյան հայրապետական թեմում էլ կիրակնորյա դպրոցների սաները մեծանալով սկսում են համալրել երիտասարդաց միությունների շարքերը, թեմի բոլոր եկեղեցներում կան և կիրակնորյա դպրոցներ և երիտասարդաց միություններ, որոնք իրենց այդ տարիքային բանով, և անցած տարի ամռանը մի հետաքրքիր բան ֆիքսեցի, որ օրինակ նոր Նորքի Սուրբ Աստվածածին եկեղեցու համայնքը կազմակերպել էր ամառային բակային ճամբար, և այդ ճամբարի կազմակերպիչները նախկին կիրակնորյաների սաներն են, որ արդեն դարձել են երիտասարդաց միության անդամներ, այսինքն իրենք գալիս են նաև փոքրերին սովորեցնելու, իրենց հետևից տանելու։ Կիրակնորյան շատ կարևոր արժեք է մեր ժողովրդի իրականության մեջ, ոնց որ որոքող չրդուկ լինի, ամայի դաշտեր որոքելու և ավելի գենսունակ պահելու։ Տեսեք, անձնական եմ լինելու,
Ես ինքս ինձ համարում եմ եկեղեցասեր, ազգասեր եւ մարդասեր մարդ։ Եվ չեմ վարաներ ասելու, այո, ընտանիքից, մեծ հայրերից, մեծ մայրերից շատ բան ժառանգելով, բայց այս բոլորի մեջ կազմավորվել է Գիրակնորյան դպրոց հաճախելով Լիբանանում։ Գիրակնորյան շատ բան է ինձ տվել, ինչ որ ես այսօր եմ, դպրոցից համարժեք, Գիրակնորյա դպրոցը ոգեղեն իբրև գերդված ինչ շատ բան է տվել։ Այդ նախանցախնդրությամբ է, որ ես այս առաքելության գպված, գբաց ուզում եմ նաև, որ նույն ոգին մեր երդասարդ սերնդի մեջ փոխանցվի, մանավանդ այս դժվարին օրերին։ Շատ լավ գիտեք, թե ինչի մասին եմ խոսում, երբ հայ եկեղեցու պատմություն առարգան կարող է դպրոցից դուրս մնա կամ մասնագիորեն մնա, դա լուծում չէ քրիստոնական ոգի փոխանցելու։ Այո, մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, պիտի ընդունենք, եւ քրիստոնական արժեքները մեզ համար կարեւոր են, եւ հայ եկեղեցին է դալիս այդ քրիստոնական արժեքները, այսին աղբյուրը ինքն է, եւ մենք ստանալով հայ եկեղեցուց նման արժեքներ, պիտի փորձենք նոր սերունդ հետ ոգով թաստիարակել։ Առանց հոգեոր թաստիարակության ժողովուրդները չեն կարող իրենց մշակութային, իրենց հոգևոր, իրենց կենսունակ բարձրության վրա մնալ։ Ինչպես Եղիշան էր ասում, քրիստոնեությունը մեր մաշկի գույնն է, որ այլևս ոչ ոք չի կարող փոխել։ Պարոն Գաբուջյան, դուք ո՞ր թեմերում եք Գիրակնորյաներին աջակցում եւ ինչ տեսակ աջակցություն եք ցուցաբերում։ Ուրեմն ես ասեմ, որ մենք ունենք երկու ծրագրեր։ Երկուսը առանցին ծրագրերը, մեկը կոչվում է Լույս Մանգանց գեղեցիկ խորակիրը, որ իր մեջ ներառում է Գիրակնորյա դպրոցների գործունեությունը։ Այսօր մենք աշխատում ենք հիմնաբես 3 եւ 4 տարածքներում։ 3 եւ 4 առանցնացրեցի, հիմա գասեմ թե ինչու։ Հիմնաբես մեր գործունեության տաշտ Արաքաձոտնի մարզն է։ 12 քյուղերում և աշտարակի 3 կենտրոններում ունենք Գիրակնորյա դպրոցներ, և հաջախում են շուրջ 25-ից 35 ամեն մի խմբակ, բայց մենք ամեն մի դպրոց, Գիրակնորյա դպրոց, բայց ունենք նաև երբեմն հատկապես դպրոցներ, որոնց թիվը հասնում է 84-ի կամ 40-ի, Աբարանում օրինակ համար թիվը շատ է, աշտարակի դարաշրջանի Արուջ գյուղի երեխեքը շատ են, Նոր Եթեսյան հասնում է 45-ի, ինչու, որ շատ նոր հիմնադրվեց այս տարի շրջանին, սեպտեմբերին իր գործունեությունը սկսեց։ Ունենք Դավուշում, Իջևանում և նաև Բերդի դարազա շրջանում, և նաև Արթիկի թեմի 2 քյուղերում, Փոքր Մանտաշ և Սպանդարյան։ Այս բոլորից բացի, 3 թեմերից բացի, մենք նաև 2023 թվի ողբերգական թեպկերից առաջ մենք նաև ունեինք 2021 թվին հիմնադրված, դա իմ գործունեությունից առաջ էր, Մարդագերդի Սուրբ Հովհաննես Կարապետ եկեղեցու Գիրակնորյա դպրոցը, առաջին Գիրակնորյան Արցախում, և դարձյալ դանիացիների շնորհիվ։ Իմ միջանոցը ասել փակակից բացեմ, Արցախի համար ինչ խնդրել եմ, դանիացիք երբեք չեն մտածել, թե ինչ է ուզում, հաշվարկներ անենք եւ այլն։ Իմ հիմն պաշտոնի գալուց հետո, ստանցնելուց հետո առաջարկեցի ևս 2 դպրոց բացել Մարդունու շրջանում, Արցախի Հանրապետության, ամիջապես հաստատեցին ծրագիրը։ 2003 թվին ավելացրինք ևս 3 նոր Գիրակնորյաներ, 2023 թվի սեպտեմբերի 16-ին երեխաները հաջախեցին իրենց առաջին Գիրակնորյա դպրոցը, 17-ին դժբախտաբար պատմությունը լավ գիտենք, թե ժամանակները ինչ բերեցին, և ժողովուրդը դեղահանվեց։ Հիմա իրենք այստեղ շարունակում են իրենց գործունեությունը։ Հիմնական մտահոգությունը եղավ ամիջապես հավաքագրել այս բոլոր Գիրակնորյա Արցախից դեղահանված երեխեքին
հավաքագրել եւ շարունակել մեր գործունեությունը։ Շատեր ինձ ասին թողեք, մի քիչ հիմա հոգեբանական ստրես են ապրում, ասեցի, պիտի չթողնեմ։ Ամիջապես պիտի հավաքագրեմ, եթե մենք ցերկ չմեկնենք, մեզնից առաջ ուրիշները ցերկ պիտի մեկնեն եւ պիտի կողանան այս երեխեքին եւ այս երեխեքի հետ լինելու համար ամենակարևոր աջակցությունը հոգեոր դաստիարակություն։ Մանավանդ որ սիրում էին իրենք կիրակնորյա թբրոցը։ Եվ իմ առաջի գործը եղավ, արդեն հոկտեմբերին մենք կսկսեցինք Կոմիդասի Սուրբ Խաչ եկեղեցու մեջ երկու տարբեր խմբակներ, որոնք մեր նախկին կիրակնորյա երեխեքն են եւ շատ սիրով եկան։ Պատկերացրեք, մի օրինակ տամ, որտեղ տարբեր հանրապետության տարբեր դարաստներում էին ապրում, մեր երեխեքից մեկը վայքից էր գալիս տաքսիով, որպեսի մասնակցի գիրակնորյա դասերին։ Անշուշտ միայն դասերը չեն խնդիրը, բայց միմյանց գտնելու, իրար հետ լինելու, իրենց գարոդը առնելու, ծննդավայր եւ իրենց գարոդը առնելու, եւ ես դրա վրա հիմնվելով եմ որ ուզեցի ամիջապես այս թբրոցները փածել։ Եվ այսօր մենք ունենք Կոմիդասում գործող երկու գիրակնորյա Արցախյան թեմա։ Հայ։ Բայց նաև իմ մտահոգություն եղել է, որ ուսուցիչներն էլ լինեն արցախցիներ, վանգավաժներ, որտեղ ըստը բարբարի հոգեբանության, մտայնության, գենցաղի նաև հարց կա, որ պետք չէ գործնեն։ Եվ ես իրենց ասել եմ, բարբարը չգործնեք։ Ձեր գենցաղը, մտայնությունը, իրար հետ շփվելու արժեքները չգործնեք, սա մարդկային արժեք է։ Իջևանում ունենք Ջարդար քյուղի, Մարդունու շրջանի Ջարդար քյուղի մի խմբակ, ունենք նաև երկու խմբակ, մեկը Թարցյալ մշակութային մի կենտրոնում, որտեղ հադրուցիներ են մեծ մասամբ, դիզակ արտը, եւ նաև նրանց երկրորդ խումբը Աբովյան քաղաքում։ Մենք այս 5 կիրակնորյաների հետ Թարցյալ բնականորեն այս բոլորը մեր սաները չէին, բայց այս երեխեքին դեր կանգնելու համար, որտեղ հոգևոր դաստիարակություն ճամփող չկա, իմ առաքելություն եղավ, որ այս սերնդին, այս երեխեքին պետք է դիրություն անել հոգևոր դաստիարակությամբ։ Մեր երկրորդ ծրագիրը կոչվում է Իմ մոլորակը։ Դա էլ մեր գրասենյակում ենք կազմակերպում մանկական ուղեղային կատված ունեցող երեխաների ներկայությունը, որոնց տալիս ենք հոգեբանական եւ հոգեոր աջակցություն, ոչ միայն այդ երիտասարդներին, այլ նաեւ իրենց ծնողներին, որը թերևս ավելի կարեւոր է, շատ ավելի կարեւոր է, որովհետեւ նրանց հետ շփվելով մենք տեսնում ենք ինչպիսի հոգեբանական եւ հոգեոր տրավմա ունեն, եւ ճիշտ է, որ այդ մարդիկ մինչեւ հիմա իրենց մտահոգությունը իրենց երեխեքն են, ինչ պիտի լինի, ինչու է այսպես, այս հարցերը անլուծելի հարցեր են, եւ մենք փորձում ենք հատկապես զուգահեռաբար թե ծնողների հետ աշխատել, եւ ուրախ եմ ասելու, որ շատ ուրախությամբ են գալիս ծնողները, ասում են, կոնե շաբաթը մի տեղ ունենք հավաքվելու, զրուցելու, մեր ցավի, մեր ուրախության, ամեն ինչի մասին, իրենց հոգսերը կիսելու եւ իրենց պատասխանները ստանալու համար։ Պան Գաբուջան, բայց սկզբում բաց թողեցինք ինչ-որ մի բան կարևորելի թեմա, որովհետեւ ինչպես հիմնադրվեց 2004 թվականին, ինչը պատճառ դարավ, ինչ է եղավ, ինչպես դա անկախացումից հետո, երբ երկու ընտանիքներ դարբեր ժամանակահատվածներում առաքվեցին Հայաստան իբրև ներկայացուցիչներ, Մոնա Ուեստ անունով մի ընտանիքի, եւ նաեւ Հայր Պիեր եւ Աննա Կատրին անունով երկրորդ ընտանիքը, այսինքն իրենք Հայաստանում մնացին, առաջին ընտանիքը 9 տարի, երկրորդ ընտանիքը 5.5 տարի իրենց ընտանիքներով, իրենց երեխեքով, առաջինները ունեին Մոնան եւ Մայքլ, ունեին երկու դուստր, իսկ Հայր Պիերը եւ Աննա Կատրինը ունեին 4 զավակ, եւ իբրև հայաստանցի էին մեծնում, մեծանում։ Եվ ուրախ եմ ասելու, որ թե Մոնան, թե Աննան շատ լավ հայերեն են խոսում, շատ լավ, ընդիր, մաքուր, քեղեցիկ, մտածված, ոսկեղնիկ հայերենով են խոսում, եւ իսկապես հաճելի է նրանց շուրթերից լսել, թե ինչպես է մեր մայրենին լեզուն ջրվողում կամ հնչում։
Եվ ոչ պաշտոնական դեսպան են դարձել հայկական լեզուն եւ հայկական մշակույթի աշխարհում տարածելու։ Ուրեմն իրենց մեկնելուց հետո Հայաստանից մտածեցին իրենց գործը պետք է շարունակվի եւ մտածեցին հիմնել մի կազմակերպություն, որ իրենց գործունեություն առաջ տանի։ Իմիջայլոց ասեմ, իրենց ներկայության առաջին գերակնորյան անկախացումից հետո բացվեց Նուբարաշենում։ Դա հիմնակարներ կամ թթխմորներ այս մեծ գործունեության։ Այդ որ թվականներ անկախացումից հետո 1996-97 թվերին էր, որ Նուբարաշենը բացվեց։ Իրենք նաև հիմնադրեցին Գոզերն մշակութային կենտրոնը, որ այսօր Սուրբովանեսի գեղեցու հարևանությամբ է, կոմպյուտերներ, քրագանություն, կահավորում, եւ նաեւ իրենք աչակցեցին Բյուրականի Սուրբովանես Մկրտիչ եկեղեցու վերագառուցման, վերանորոգության աշխատանքներին։ Սրանք ինչ որ չափով, այո, ֆինանսական լինելով, ֆինանսական աջակցություն լինելով, բայց հետին մտքում անպայմանորեն կար հոգևոր աջակցությունը Հայաստանից առաքելական եկեղեցու։ Գոզերնը իբրև շենք չէ, որ կառուցեցին, այլ մշակութային արժեքներ փոխանցելու մի օջախ, մի կենտրոն։ Դրանք արդեն Նավասար Սրբազանի առաջնորդական փոխանակությունն է։ Դե Նուբարաշենը եւ թե Գոզերնը Նավասար Սրբազանի օրտնությամբ եղել, եւ մեր միջոցառման նաեւ այդ քեղեցիկ հին հուշեր բերող նկարներ արդեն բաստարի վրա մենք ցուցադրեցինք, թե Սրբազանի օրտնությունը։ Եվ նաև այսօր գործող քահանաներ այնտեղ նկարներ մեջ կային, դեր Պապկենը, դեր Եսային եւ այլն։ Իրենց մեկնելուց հետո հետեւաբար, որպեսզի այդ գործը շարունակվի, քրիստոնական արժեքների պահպանման գործը, եւ երկար մտածելուց հետո որոշեցին հիմքը տնել գերակնորյա դպրոցների Նուբարաշենի օրինակով տարբեր դեղերում։ Եվ իրենցից հետո տիկին Նանե Զաքարյանը ստացնեց մինչև 2004-ից մինչև 2022 թիվ եւ բազմաթիվ քեղեցիկ ծրագրեր, հատկապես երեցկանանց ներքրավումը ծրագրերին, տրեյնինգ անելով նրանց մանկավարժական հոգևոր դաստիարակության առումով, որպեսզի իրենք իրենց համայնքներին նեցուկ կանգնեն, ոչ թե միայն դան մեջ իրենց ամուսիններին, բայց նաև համայնքում իրենց հոգևոր ամուսիններին։ Այդ կերպ շարունակելով իրենց ամուսիններին աջակցման կարևոր առաքելությունը։ Եվ ասեմ, որ իրոք, որ շատ մանավանդ հիմա, որ մենք երիտասարդ քահանաներ ունենք եւ երիտասարդ էլ ակտիվ եւ երիտասարդ, ակտիվ չեմ ուզում ասել, որ նախկինները քեղեցիկ չէին, դրանք էլ քեղեցիկ են, որտեղ քրիստոնյան քեղեցիկ անձնավորություն է։ Առավել եւս քրիստոնական արժեքների քարոշչական առաքելության մեջ ամեն մարդ քեղեցկանում է։ Այսպիսի ծրագրեր օրինակի համար եւ փորձում ենք, բանջկը շատ է, ասեմ ցես, բանջը շատ է։ Այո։ Դարբեր քյուղերից մենք բանջ կունենք, այնտեղ է լույս մանգանցը գրակնորյա փածել։ Բայց ասեմ, որ դանիացիների փողն էլ ասես աղբյուրի պես հոսող փող չէ, որովհետեւ արդեն հին սերունդը մեծանում է, մեծացել է, ոմանք լույս իրենց հիշադակին մահացել են, եւ դժվար է լինում հիմա նոր երիտասարդների մեջ այդ կերբարը փոխանցել։ Հայաստանցիներ կամ ընդհանրապես հայեր հնարավորություն ունեն կազմակերպության աջակցելու իրենց լոմաններ դնելու։ Պիտի հետաքրքրվեն, որ ունենան, եւ կարող եմ ասել, դանիացիները շատ ավելի կարող են իրենց մասնակցություն ունենալ։ Եվ ես այս բահը օգտագործում եմ գոչ ուղղելով ժողովրդի զավակներին, որ նաև սա իրենց առաքելությունն է, մեր առաքելությունն է, փորձեն մարդիկ, ես պիտի փորձեմ անշուշտ որոշ ծրագրեր մշակել, գտնել ազնիվ բարերարներ, որոնք կարողանան օգնել։ Ունենք միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներից մի անձնավորություն, բժիշկ Արաք Քարամանյան անունով, որ նաև մի գիրակնորյա դպրոց ֆինանսավորում է, ինչպես նաև ինքը շատ ավելի սիրում է Աստվածաշունչ մատյան բաժանել։ Բայց ես իրեն ասել եմ, Աստվածաշունչ մատյան բաժանել հենց իր նպատակին միտի չծարայի, պիտի ծրագրերի կապվեն պաշխումը Աստվածաշնչի,
որ մարդիկ կարողանան գարտալ, այո, մեկ կարող է Աստվածաշունչ ունենալ, քրատարանում տնի կամ դամիանգնում իբրև սրբություն սրբոց։ Եվ իրեն քրիստոնյա հայտեր արի։ Այո, իր երկրպագությունը անի, խաչագնկվի, համբուրի, այդքանի միայն, բայց Աստվածաշունչը դա չէ, Աստվածաշունչը պիտի փածվի, Աստվածաշունչը կյանքի պիտի կոչվի գործողություն դառնա։ Աչքերդ պիտի նաև տեսնեն Աստծո ներկայությունը այնտեղ։ Լսես, թե Աստված ինչ է ասում, կես, դա է Աստվածաշունչ, և դա ենք փորձում անել։ Հետևաբար, իմ ցանկությունը լիներ, իրոք գտնվեին ազնիվ հայորդիներ, որոնք աջակցեին այս կազմակերպության, որովհետև սա, ինչպես ասեցի, մեր առաքելությունն է։ Եվ ինչպես ասում եմ, բարի գործ անելու համար միշտ չի, որ կարևոր է քո ունեցվածքի չափը, այլ ինչպես երկու լումա գանձանակի մեջ գցած այդ կնոջ պարագայում, Աստված ասաց, նա շատ ավելի նարեց, քան ավելի մեծ գումար դրածը, գումարի չափը չի կարևոր, այլ այն հանձնառությունը, որով դու կարևորում ես։ Եվ եթե մենք իսկապես ուզում ենք քրիստոնեությունը կենթանի լինի մեր մեջ, պիտի անսանք Աստծո խոսքին, սիրենք մեր մերձավորների։ Նույնիսկ կարող են իրենց ավելորդից տալ, ինչպես ասում է Հիսուս, ուրիշներ իրենց ունեցվածքի ավելորդ մասից տվեցին, բայց այս կին իր ամբողջ ունեցածը, որ իր կյանքի ապրուստներ տվեց, ոչինչ, իր բոլորի ունեցվածքին աչք չունենք, թող Աստված չադացնի, բայց կարող են ինչ-որ չափով որոշ լումայով օժանդակել։ Ի միջալուց այստեղ շատ երախտաբարդեմ Վեհապար Հայրապետին, որ երբ այս իրավիճակը մենք ներկայացրինք հոգապարծության խորհրդի հանդիպման ժամանակ, շատ ուրախ եմ ասելու, առաջին պատրաստակամությունը Վեհապարը ինք հայտնեց աջակցելու, անշուշտ որոշ ուղություններ տալով մեզ, թե ինչ ձևով կարող ենք որոշ աջակցություն և օժանդակություն գտնել։ Շնորհակալություն, պարոն Գաբուջյան, այն առաքելության համար, որ դուք երկու տարի առաջ ստանձնել եք և իրականացնում եք մեր բարեկամ Դանյացի ժողովրդի հետ։ Շնորհակալություն, որ հայկական ինքնությունը հոգևոր և աշխարհիկ այդ ինքնությունը պահելու համար մեծ ջանքեր ու մեծ ծրագրեր եք իրականացնում, հիմնականում աշխատելով պատանիների երեխաների հետ։ Եվ շնորհավորում եմ դանյական հայկական բարեգործական առաքելության 20-րդ տարեդարձը, հուսամ նման 20-րդ տարեդարձներ շատ-շատ պիտի լինեն և իրենց կարևոր պտուղներով և իրենց կարևոր արդյունքներով պիտի զորացնեն մեզ յուրաքանչյուրիս և մեր հայրենիքը։ Շնորհակալ եմ, նաև շնորհակալ եմ ինքնության այս գեղեցիկ ծրագրին, որ մեր առաքելության ցայնը լսելի դարձրիք։ Մեր առաքելությունները մեր ինքնության մի կարևոր մասն են, դրա համար չենք կարող շրջանցել։ Շնորհակալ եմ։ Սիրելի ունկնդիներ և ակնդիրներ, ես հիշեցնեմ, որ այսօր ես տաղավարում զրուցում էի պարոն Արշավիր Գաբուջյանի հետ, ով դանյական հայկական բարեգործական առաքելության գործադիր տնօրենն է։ Ինքնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։